Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ Սերգեյ Լավրովը եւ Ջեյհուն Բայրամովը հեռախոսազրույց են ունեցել, քննարկել տարածաշրջանում իրավիճակը։ Նախարարները մասնավորապես անդրադարձել են Ռուսաստանի, Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների ստորագրած երկկողմ հայտարարությունների իրականացման հետ կապված մի շարք հարցերի։ Տարածաշրջանային զարգացումների վերաբերյալ մտքեր են փոխանակել նաեւ Ջեյհուն Բայրամովը եւ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն։ Հեռախոսազրույցի ընթացքում կողմերը քննարկել են տարածաշրջանում խաղաղության հաստատման ուղղված գործընթացները։ Բաքվում Իրանի դեսպան Սեյդ Աբաս Մուսավին հանդիպել է Ադրբեջանի առաջին փոխնախագահի օգնական Էլչին Ամիրբեկովի հետ։ Կողմերը մտքեր են փոխանակել տարածաշրջանում ստեղծված իրավիճակի եւ դրա վերաբերյալ Թեհրանի սկզբունքային դիրքորոշման վերաբերյալ։ Իրանցի դիվանագետը հայտարարել է, իր երկիրը դեմ է միջազգայնորեն ճանաչված սահմանների փոփոխությանը եւ տարածաշրջանում Իրանի կենսական շահերին հակասող աշխարհակաղակական զարգացումներին։ Վերահաստատում եմ Իրանի պատրաստակամությունն օգնելու մեր հարևաններին կայուն խաղաղության հաստատման ճանապարհին։ Պատրաստ ենք նաեւ հարթակ դրամադրել երկկողմ, երրակողմ եւ երեք գումարած երեք տարածաշրջանային ձևաչափով հանդիպումներ անցկացնելու համար, ընդգծել է Մուսավին։ Մոսկվայում Միացյալ Նահանգների դեսպանատունը Ռուսաստանում մասնակի զորահավաքի ֆոնին հորդորել է իր քաղաքացիներին անհապաղ լքել երկրի տարածքը։ Միացյալ Նահանգների քաղաքացիներին կոչ են կանում չայցելել Ռուսաստան։ Այնտեղ բնակություն հաստատած անձինք եւ ճանապարհորդները պետք է անհապաղ լքեն երկիրը, քանի դեռ նման հնարավորություն կա, ասված է դիվանագիտական ներկայացուցչության հաղորդագրության մեջ։ Դեսպանատունը կոչ է անում նաեւ չմասնակցել քաղաքական կամ սոցիալական ակցիաների։ Ռուսաստանի իշխանություններն արդեն ձերբակալել են բողոքի ակցիաներին մասնակցած Միացյալ Նահանգների քաղաքացիների, նշվում է հայտարարությունում։ Ուկրաինան կարող է օգտագործել Կիևին Միացյալ Նահանգների տրամադրած զենքը պաշտպանելու իր տարածքները, այդ թվում վերադարձնելու այն շրջանները, որոնք հանրակրկվելի արցունքներով կարող են դառնալ Ռուսաստանի մաս, հայտարարել է պետքարտուղարը Անթոնի Բլինքենը։ Նրա խոսքով Վաշինգտոնը երբեք չի ճանաչի Ռուսաստանի կողմից Դոնբասի, Զապորոժիեի եւ Խերսոնի բռնակցումը։ Բլինքենը հավելել է, Միացյալ Նահանգները արևմտյան դաշնակիցների հետ մտադիր է խստացնել Ռուսաստանի դեմ պատժամիջոցները։ Պետքարտուղարի խոսքերին արձագանքել է Միացյալ Նահանգներում Ռուսաստանի դեսպան Անատոլի Անտոնովը, զգուշացրել, Վաշինգտոնը մոտենում է Ուկրաինայում հակամարտության կողմ դառնալու վտանգավոր գծին։ Միացյալ Նահանգներն անտեսում է այն փաստը, որ Կիևին զենքի մատակարարումը հանգեցնում է էսկալացիայի։ Վճռական միջոցներ կձեռնարկենք պաշտպանելու մեր հայրենիքը, ընդգծել է դիվանագետը։ Ֆրանսիայի արտգործնախարար Կեթրին Կոլոնան հորդորել է վիզաներ տրամադրել այն ռուսաստանցիներին, որոնք արժանի են դրան։ Խոսքը ռեժիմի կողմնակիցների եւ ուկրաինական հակամարտությանը ներգրավվածների մասին չէ, հավելել է նախարարը։ Կոլոնան նաեւ տեղեկացրել է, որ Ֆրանսիան մանրակրկիտ ուսումնասիրի ապաստան հայցող ռուսաստանցիների հայտերը, հասկանալու դրանց համապատասխանությունը երկրի սահմանադրությանը։ Դիանա Գասպարյան, Լուրեշ։